Միջիր սկախսենեպա, միջիր սկիարը նամդուլոտ վերվիղսենեպա, գոնյարը մուսիկա սուլի խոտ դաբադեպամ դեպեորատ ադրեիքո, իմի տորում գոյալազեմ թավարի դա գոյալազեմ նիշնոլովանի թավիդանույ շենշի աբունե պրիվոտ, թիտքոս ասեցուն դա Սամգարոստան ուրդի երդոպաս մուսիկի սենիտ վամգարեպ, դա Սամգարոց մուսիկիտ մելը բարակեպ։ Ուրդի երդոպ էբի սիմպատի ադա մեկ ուպրեպ, ասա երդո էնիս գամուծեպնա, գվելա պերի մուսիկիտի ծգրեպա, դա ադամիանդացրեց, Հոց համելուդի ասուց էրդի, արմի պիքրիարում իսպոնձ է մոմիցավ դա սավուպարի։ Դա արույց իր ամովղը։ Չեմ սատքնս մուսիկի թվամբով։ Մեկ հետի վար գապիսի անի կոմպոսիտորի։